Բայց ինձ համար ապշեցուցի չէ, որ վարչապետը կարող է այդպիսի բան ասել, երբ իրեն ներկայացվում են տասնյակ իրավական հիմքեր իրավաբանների, փաստաբանների կողմից հանքը փակելու, ինքը հստակ հրաժարվում է դա տեսնել եւ ասում է ոչ, հանքը չի փակելու, իրավական հիմքեր չկան։ Մեկ, երկրորդ հերթին անընդհատ ցիտում է Լիդիանին, տպավորություն է, թե Լիդիանի փաստաբանն է խոսում, ընդ որում Լիդիանի փաստաբանները չեն խոսում, Հայաստանի վարչապետն է խոսում։ Ինչպես կարելի է հղումներ անել Լիդիանի եւ ասել Լիդիանը ասում է այսպես, Լիդիանը հավաստիացնում է, Լիդիանը կներեք, եթե մեկը գնում է գողություն անելու ինչ որ մեկի տուն, ասում է տանը մնացեք, ես գալիս եմ գողություն անելու եւ տանելու եմ այս ինչ բաները, այսինքն ով է մի բան, որը վնասակար հետևանքներ է ունենալու, հայտարարում բաց այդ, որը մեկ այդպեսի բան չի ասում, հակառակը ասում են ամեն ինչ կարքին է, կարքին է լինելու։ Ես զարմանում եմ, որ մենք հասել ենք այն օրին, որ վարչապետը, որին մենք ընտրել ենք, կարող է մեզ ազգովի հիմարի տեղ դնել։ Պարոն Մարտիրոսյան, տեղյակ եք, վարչապետն ասաց, որ մոնիթորինգային խումբ է ստեղծվելու եւ հույս հայտնեց, որ ներգրավելու են նաեւ տարբեր շրջանակներ, Լիդիանը, բնապահպանները, մասնագիտական տարբեր շրջանակներ եւ ամուլ սարի տարածքում նոր այսպես հետազոտություն է տեղի ունենալու ստուգումներ, եւ դրանից առաջ էլ ասել էր, որ չկան իրավական հիմքեր շմագը այսպես անվավեր ճանաչելու։ Արդյոք ես այդ ստուգումների արդյունքում միգուցե փորձի արվում այդ իրավական հիմքերը ձեռք բերել։ Ոչ, որովհետև եթե մարդը կտրուկ հայտարարում է, որ իրավական հիմքեր չկան, երբ դրանք կան, հիմա մտածել, որ պիտի հավելյալ գործողություններ անի եւ դրա արդյունքում հայտնվեն, եւ ինքը հստակ է, չէ՞, հայտարարում, որ չկան։ Ինչու ենք մենք գնում դավադրությունների տեսություններով եւ անընդհատ փորձում խուճուճ զիգզագային խելացի իմաստուն ենթատեքստեր գտնել եւ մտածել, որ վարչապետը ուզում է հետ գնա։ Հետ գնալու եւ նահանջելու տասնյակ ճանապարհներ կան, որոնք իրեն հուշվել են, ընդ որում բացահայտ անձնական կոնտակտների միջոցով տարբեր մարդիկ։ Մարդը ընտրել է ուղղակիորեն դրանք հերքելու, ուղղակիորեն չտեսնելու, ուղղակիորեն չընդունելու եւ իր ընդունած որոշումը առաջ մղելու ճանապարհ։ Հիմա նաեւ ասեմ, որ իշխանությունը իրականությունից կտրվել է, այլևս որևէ ուսումնասիրություններ, որևէ տեղի զննումներ, երկրաբանական աշխատանքներ, դրանք հիմարացնող process-ներ են, չպիտի լինեն եւ ժողովուրդը չպիտի դա թույլ տա։ Դա ժամանակ շահելու միջոց է, դա ժողովրդին տանջելու միջոց է եւ ռեսուրսներ սպառելու միջոց է։ Այն, որ մենք հիմա այսպես կոչված հետ հեղափոխական Հայաստանում դուրս են գալիս, երթ ենք անում մեր ժամանակը եւ էներգիան ծախսում ենք սրա վրա, սա նույնպես ժողովրդի ռեսուրսի սպառում է, երբ լրատվական դաշտը լցված է նախկինների դեմ պայքարելով, նախկինների որոշումների դեմ պայքարելով, նախկինների անթույլատրելի որոշումները հիմա իրականացնող իշխանության գործողությունների դեմ պայքարելով, դա նշանակում է, մենք մտել ենք ռեգրեսի հետընթացի շատ վտանգավոր մի փուլ։ Եվ սա պետք է դիտարկել շատ ավելի մեծ ընթացքում եւ թույլ տալ, որ կառավարությունը եւ իշխանությունը դա շարունակեն, ուղղակի չի կարելի։ Պետք է պահանջել, որպեսզի իշխանությունը ուղղակի հայտարարի, որ հանքը չի բացվելու եւ վերջ։ Եվ ես չգիտեմ, ինչ է վարչապետը մտածում, չի, ուրեմն այնքան վստահ է, որ իր վրա ժողովրդական ճնշում չի լինելու, որ ինքը ասի գնացեք, կախվեք, թունավորվեք, մեռեք, Հայաստանի կեսը ոչնչացվում է, եթե այդպիսի բաներ էլ ասի, միայն չի ասում դա, բայց իրականությունը դա է լինելու։ Եթե այդպիսի բաներ էլ ասի, ուրեմն մարդիկ մարսելու են, որովհետև ինքը փակում է հետագայում ճանապարհները, ասելով, որ իրավական հիմքեր չկան։ Եթե դու այդպիսի հայտարարություն ես անում, դու հետքայլի բոլոր ճանապարհներն ես փակում եւ հետո դրանից հետո պիտի ընկնեն իրենք իրավական ճանապարհներ փնտրեն, դրանք կան։ Եվ եթե ասում է, ուրեմն հստակ որոշում ունի, ընդ որում ուղերձը, որ կոչ եմ անում բացել, խնդրում եմ, դրանից հետո կառավարության դահլիճում նիստերի Լիդիանի հետ հարց ու պատասխանը, որի ժամանակ վարչապետը ասաց, ուրեմն դուք պայմանավորվում եք այսպես պոպուլիստական դիմումեր, չէ՞, դուք խոստանում եք, որ այսպես կանեք, այնպես կանեք, եւ իրեն պատասխանեցին Լիդիանից, որ մենք կպահենք մեր շմագի պայմանները, ըստ էության այդպես եղավ պատասխանը, անգամ չասեցին, որ այո, խոստանում ենք դա։ Եթե դրանից հետո իհարկե, որը բացահայտ թերություններ ունի եւ դա իրավական հիմք չի, ասում են ձեզ իրավական շուրջ 1 տասնյակ, մինիմում 1 տասնյակ հիմքեր վարչապետին ներկայացվել են, դիտեք Նազելի Վարդանյանի, ամենապրոֆեսիոնալ փաստաբանի բոլոր փաստարկները։ Պարոն Արտեյանյան, այս հարցի քաղաքական կողմը ո՞րն է, թվում է զուտ բնապահպանական խնդիրը կա սար, որը այսպես չակերտավոր հավակնություն կա վերածել հանքավայրի, բայց ասում են նաեւ քաղաքական ինչ որ հարցեր կան այստեղ եւ իշխանության վրա ճնշումներ կան տարբեր կենտրոններից,
Եթե այս իշխանությունը ենթարկվում է ճնշումների եւ սեփական տարածքում, սեփական ժողովրդին եւ պետությանը պատկանող ընդերքը չի կարողանում պաշտպանել եւ ինչ որ օֆշորային ընկերություն կամ նրա հետեւում կանգնած ինչ որ անհասկանալի փոքր ուժեր, դրանք չեն կարող մեծ ուժեր լինել։ Սուտ է, Միացյալ Նահանգները սրա հետեւում չի կարող լինել, ես հավատացած եմ։ Մեծ Բրիտանիան չի կարող լինել։ Ուղղակի 100%-ով հավատացած եմ, օֆշորային փոքրիկ ընկերության նորաստեղծ հետեւում չեն կարող այդպիսի պետություններ կանգնած լինել, որպեսզի այնպիսի ճնշում գործադրեն, որ երկրի վարչապետը դեմ գնա սեփական ժողովրդի կամքին։ Սա վարչապետի որոշումն է, թե ինչու ես չգիտեմ, մենք մտածելու տեղ ունենք, պիտի բոլորս մտածենք, փորձենք հասկանալ ինչու, կամ ինքը պիտի շատ ազնիվ գտնվի եւ ասի ինչու։ Հավասարակշռված ռիսկեր բան, դրանք դատարկ տերմիններ են, որոնք ուղակի խափեություն են ժողովրդին ուղված։ Ճնշումներ դեր ունի, հա։ Հարցին պատասխանեմ նախորդ, ճնշումներ, եթե այդպիսի ճնշումների չի դիմանում մեկ հանքի սեփական տարածքում, ապա շատ կներեք վաղը, որ պատերազմ սկսվի, ահռելի ճնշումներ են լինելու Հայաստանի վրա։ Եթե մենք փորձենք տարածքները ազատագրել կամ մեր տարածքները պաշտպանել կամ նախնական շրջանում որոշակի տարածք կորցնենք, հետո ասենք հակահարձակման ազատագրելու, ճնշումներ լինելու են այդ տարբեր սցենարների պարագայում։ Բայց այդ դեպքում ինչպես է դիմադրելու ճնշումներին, արդեն լուրջ ճնշումներին եւ իրական ճնշումներին դրսից։ Բոլոր դեպքերում դրանք լինում են։ Կոռուպցիան այս պատմության մեջ ի՞նչ տեղ ունի։ Ընդհանրապես տեսնում եք դեմքեր, կառավարիչներ նախկինում, ներկայում, որ ինչ որ գործողություններ են արել կոռուպցիա։ Քանի որ կոռուպցիա բառը արտաբերելիս, երբ դա կարող է տեսականորեն եւ հիպոթետիկ առումով վերաբերել իշխանությանը, նոր հետհեղափոխական Հայաստանում քաղաքագետները եւ բնապահպանները հրավիրվում են ԱԱՑ, դատախազությունը անմիջապես ինչ որ գործ է բացում, հետո ուղարկում է ԱԱՑ, ես կարծում եմ այստեղ մտածելու խնդիր կա, թե ինչի է դա այդպես տեղի ունենում։ Բայց ես ուզում եմ հռետորական հարց տալ, որին յուրաքանչյուր ոք կարող է ինքը իր համար պատասխանել։ Արդյոք Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին հնարավոր էր Հայաստանում ամուսարի պես կարևորագույն նախագիծ, ծրագիր եւ հանք բացելու թույլտվություն տրվել, լիցենզիա տրվել առանց կոռուպցիայի։ Ես հարց եմ տալիս հռետորական, թող մարդիկ իրենց պատասխանեն։ Հիմա Նիկոլ Փաշինյանը տասնյակ փաստարկներ է բերում եւ բոլոր տասնյակ փաստարկները, եթե ոչ ավելի, կեղծեն, փուչեն եւ սուտեն, թե ինչու պետք է հանքը բացվի։ Իսկ եթե ուզենար, չէր կարող տասնյակ փաստարկներ փնտրել եւ միգուցե գտնել, թե ինչու հանքը չպետք է բացվի, եթե ինքը գտնում է փաստարկներ, թե ինչու պետք է բացվի սուտ փաստարկներ։ Եվ արդյոք որևէ մեկը հետաքննել է, թե արդյոք Լիդիանը եւ Լիդիանի նախորդ ընկերությունը, որը իմիջայլոց գրանցված է Հայաստանում, հետեւաբար արբիտրաժի հարցնել սուտը, թե արդյոք այդ ընկերությունը կոռուպցիոն գործարքի մեջ եղել է նախկին իշխանությունների հետ, թե ոչ։ Եղել է հետաքննություն, եղել է փորձ դա պարզելու, վստահաբար չի եղել։ Ուրեմն ինչ կարելի է այստեղ մտածել, թող յուրաքանչյուր ոք ինքն իր համար մտածի, այստեղ շատ մեծ հարցականներ կան։ Ամուսարի հարցի լուծման ծայրը չի երևում ըստ ձեզ, այո, թե երևում է, ինչ կասեք։ Չէ, ծայրը երևում է, իշխանությունը չի տեսնում։ Ծայրը նա է, որ ամուսարը չի բացվելու եւ մենք ասում ենք ամուսարը սարե մնալու, սարը չի բացվելու, հանք չի բացվելու, իրենք այսպես թեթև են մոտենում դրան, իրենք չեն հասկանում, թե ինչպիսի ակումուլյատիվ էֆեկտ է սա ունենալու, իրենք չգիտեն անգամ սպյուրքում ինչ է կատարվում, որտեւ իրենց զեկուցում են մարդիկ, ովքեր ուղակի ուզում են լավ դիրքերում երևալ, զեկուցվող ների աչկերում։ Սպյուրքը շատ վրթովված է, Հայաստանի հայությունը շատ վրթովված է, եւ այն ինչ Փաշինյանը ասում էր մի քանի մետր այն կողմ Մարիո Թյուրանոսում Սերժ Սարգսյանին, հիմա կարելի է բնապահպանական առումով իրեն ուղղել, ինքը իրավիճակին այդ առումով գոնե չի տիրապետում, կտրված է իրականությունից եւ չի պատկերացնում, որ եթե այսպես գնա, ինքը Սերժ Սարգսյան չի, ինքը չի կարող բռնատիրություն հաստատել եւ բռնությամբ իշխել, ինքը եկել է ժողովրդի ուսերի վրա եւ թե իր ուսերը որ թոթափեց, իր իշխանությունը անմիջապես կփլուզվի։ Դա պիտի հասկանան բոլորը եւ մի բան ասեմ, պիտի հասկանան այն խամաճիկները իշխանության, իշխանության այսպես արվարձաններում գտնվող падգամավորները իշխանական թևի, ովքեր զբաղվում են կեղտոտ, ախտոտ լոբինգով այս հարցի եւ փորձում են առաջ մղել ամուսարի բացման թեզերը։